Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու Եվրոպական միության արտաքին ծառայության քաղաքացիական գործողություններու հրամանատար Ստեֆանո Տոմատ Եվրամիության դիտորդական հարաբերության վերաբերող հարցեր քննարկած են։ Վարչապետը ողջունած է Տոմատի այցելությունը Հայաստան եւ կարեւոր նկատած Հայաստան-Ադրբեջան սահմանին Եվրամիության քաղաքացիական հարաբերության գործունեությունը։ Ան նշած է, որ հարաբերության արդյունավետ գործունեությունը կնպաստի տարածաշրջանի մեջ խաղաղության եւ գայունության ապահովման։ Զրուցակիցները անդրադարձած են Եվրամիության դիտորդական հարաբերության արդյունքներուն եւ Հետագա գործունեության վերաբերող հարցերում երկուստեք ընդգծված է Հայաստան-Եվրամիություն համագործակցության շարունակական զարգացման կարևորությունը։ Թուրքիոյ նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողան երրորդ երկիրներ հորդորած է Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության գործընթացը չթունավորել, այլ գառուցողական ներդրում ունենալ։ Ալիևի հետ հանդիպում են հետո լրատվամիջոցներու ներկայացուցիչներուն Էրդողան ասաց է, որ Ղարաբաղյան իրադարձություններեն հետո հնարավորություններու պատմական բադուհան բացված է դարաձաշրջանի մեջ կայուն խաղաղություն հաստատելու համար։ Շատ կարևոր է, որ հնարավորության այս պատուհանը չփակվի, շեշտած է Թուրքիոյ նախագահը։ Անոր խոսքով Ադրբեջանի եւ Հայաստանի միջև մշտական խաղաղության համաձայնագրի Քրությունը դարաձաշրջանին մեջ եւ ամբողջ աշխարի վրա գայունության հույսի նոր աղբյուր պիտի դառնա։ Էրդողան ավելացուցած է, որ Հայաստանը այս գործընթացը պետք է դիտարկի ռազմավարական դեսանգյունեն եւ երկարաժամկետ հեռանկարով։ Լեռնային Ղարաբաղի մշակութային ժառանգությունը պահպանելու համար Հայաստան համահայկական հիմնադրամը կհովանավոր է Արցախի բարի pedagogan համույթի 1 տարվան գործունեությունը։ Սա դեղահանվազներուն աճակցության բազմաթիվ ծրագիրներեն մեկն է։ Քաղաքապարգը նաև ամֆիթատրոն կառուցել Երևանի եւ Գյումրի մեջ հիմնել Արցախի քորքագործության կենտրոն։ Արդեն ընթացքի մեջ են դեղահանվազներուն դուներով ապահովելու նախագի ձեռը։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյան քիրք նվիրելու օրվան առիթով այցելեց Հայաստանի ազգային գրատարան։ Կհայտնեն Հայաստանի նախագահի աշխատակազմեն։ Նախագահ Խաչատուրյան ցանոթացած է գրատարանի թվայնացվող եւ անձեռնմխելի ֆոնդերուն, քիրքերու պահպանման պայմաններուն եւ արգախնդիրներուն։ Քիրք նվիրելու օրվան առիթով Հանրապետության նախագահի աշխատակազմի նախաձեռնությամբ 15 մարզային դասը համայնքային գրատարաններուն եւ ազգային գրատարանին նվիրաբերված են նորահրատ քրագանության նմուշներ ֆոնդերու հարստացման եւ դարմացման նպատակով։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտին Թուրքիան անվանեց ամենահուսալի գործընկեր գազի ոլորտին ներս այդ հայտարարությունը պետության ղեկավարը Ռավ լրագրող Պավել Զարուբինի հետ հարցազրույցին մեջ։ Թուրքերը ամենահուսալի գործընկերն են, ահա գազը թուրքական հոսքի միջոցով գանցնի, ասաց պետության ղեկավարը։ Պուտին նշած է, որ ռուսական գազեն եվրոպական երկիրներու հրաժարիլը Ռուսաստանին վնաս չպատճառեց, բայց բուն եվրոպական տնտեսության մեջ անշրջելի գործընթացներ սկսան։ Եվրամիության Թիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորել Ռուսաստանին պահանջած է թույլ տալ Ալեքսեյ Նավալնիի մահվան անկախ և թափանցիկ միջազգային հետաքննություն կատարել, չնայած Մոսկվայի բնդումներուն, որ այդ Ռուսաստանի ներքին խնդիրն է։ Երկու շաբթի Բորել առաջարկած էր վերանվանել գործող պատժամիջոցներու դրությունը, որը կներառի մարդու իրավունքներու խախտման հետ կապված անձեր, և անվանել այն Ալեքսեյ Նավալնիի անունով, նաև չի բացարեր պատժամիջոցներու սահմանումը Ռուսաստանի քրեագադարողական համագարկի ներկայացուցիչներուն նկատմամբ։ Ամերիկան ՄԱԳ-ի անվտանգության խորհուրդ ներկայացուցած է բանաձև մգոճ ընելով ժամանակավոր հրատատար հաստատել Իսրայելի եւ Պաղեստինյան Համաս շարժման միջև, ինչպես նաեւ թեմ արդահայտվելով իր ճաշնագից Իսրայելի կողմեն Ռաֆահի մերձամաքային խոշոր գործողության, այս մասին հաղորդել է Reuters գործակալությունը։ Ըստ ամերիկյան կողմին, ՄԱԳ-ի անվտանգության խորհուրդը պետք է իր աջակցությունը ընդգծի Գազայի մեջ կարելիին չափ շուտ ժամանակավոր հրատատար հաստատելուն, որի հիմքին ընկած պիտի լապոլոր բադանտներու ազատարձակումը եւ անհրաժեշտ մարտահրավերն օգնության մատագրարման բոլոր արգելքներու վերացումը։ Այն բարձփաստը, որ ամերիկան ընդհանրապես այս քրությունը կներկայացնի նախազգուշական գրագոց Նեթանյահուի համար, ամենաուժեղ աստանշանն է, որ մինչ այժմ ամերիկան դվավ ՄԱԳ-ի մեջ, որ Իսրայել չի գժներ անվերջ հույս տնել ամերիկյան թիվանագիտական պաշտպանության վրա, ասաց Ռիչարդ Կովան, ՄԱԳ-ի միջազգային ճգնաժամային խումբի դնորենը։ Ցեզի հետ էր Անի Զեյթունցյանը։